Ուրեմն ստորնիկս 7 ամիսա ձերկվելա թուշակի պատճառը բանելու որ գնա դոկումենտացիա բեր։ Երեխի դոկումենտացիան դրի պատրաստա բժիշկը տվելա որ ես երեխին դաուն հիվանդա։ Ալավեր դու տեքի աշխատող բժիշկ Դաղբաշյանը ինձ ասելա գնա Երևան։ Ես իան ասելim Երևան ես ի վիճակի չեմ։ Ասելա դեվո Երևանի վիճակի չես դիքին։ Գնա Վանաձոր։ 4 անգամ ես գնացելim Վանաձոր։ Գնացելim հետ եմիկին։ Վանաձորն էլ ինձ պատասխանելա որ ձեր երեխան մեզ մոտ գրանցում չունի։ Ինչա ուղարկում մեզ մոտ։ Ինքնուզում է թող ինքը դոկումենտը կտա կեղծ։ Վերջ անգամ եկա իր մոտ ասի այս էս դեպիա։ Իրանք ինձ պատասխանում են որ այդ երեխան մեզ մոտ չի գրանցվում, մենք չենք կարա կեղծ գրանցում տանք։ Հետո այդտեղ արդեն խոսակցությունները գնաց մի ուրիշ բանի, որ ես այնտեղ ինչ որ հաշիվ տամ, որ ես եթե իմ երեխան դաուն հիվանդա, ես որ ինչ հիվանդ փող տամ, այն այդ փողը ես իմ երեխին կուտացնեմ էլի։ Դու այդ երեխից ինչ ես սկանում, որ հետ ես տալիս։ Նայ ասում ես եթե վերևն իմանան որ ես կեղծ բան, փաստորեն դու ինձ ուզում ես ուրիշի ձեռքով հրգես ասես գնա Վանաձորից մի կեղծ դոկումենտ բեր, հետո էլ ին վրա գործ ցարքես, ասես թե այ գնացրա կեղծ դոկումենտ աբերիլ, բայց իմ երեխան հիվանդա։ Այն կեղծից որ դու գործ եք անում, գնացեք նրա մասին խոսացեք։ Ժողովրդը հավաքված են ինձ ասում են թե ինչ ես այսքան գնում գալի, նույնիսկ կարամ չես, չեմ կարամ, իրոք ես չեմ կարամ, ձեռքը գրպանից չի մտնում։ Որ ես ասեմ ձերքս գրպան սամատնեմ, որ ես տանեմ ինչ-որ մի բան։ Նույնիսկ իան ամեն ձևով ես բացատրել եմ։ Որ ես երեխեն հերը չի աշխատում, մերը չի աշխատում, ինքն էլ դաուն հիվանդ երեխա է, ինչ չես կտրում, գնա թուղթ բեր։ Դե ասի փողը տուր ես գնում եմ բան, ասում ասի թու ուղեգիրը տուր ես ուղեգիր տալու իրանք չունեմ, բայց ինչ ունես ուղեգիր, ինչ իրանք ունես, եթե ես քեզ բերեմ մի ուշ ձևով, դու հետ իմ գործերն առաջ կտանես, արդեն ներվես հերիք չի անում, քանի անգամ ես մեքենայեմ բռնել, ես պետք է այդ փողերն էլ հանեմ իրանից, ես վարչապետին պետք է ես դիմեմ, դուք այդ վերևը չեք տերում թե ստեղ ինչ է կատարվում, քանի մարզից է ինքը ինչ է անում, հերիքա բոլա մինչև եպ կայլա, չկա մի հիվանդ որ դրանից չբողոքին։ Ես որ տարել եմ Երևան, լաբորատորիան հանելա երեխեն գենետիկ լաբորատորիան, որ երեխեն դաուն հիվանդա, արյան մեջին, հրեսա, ձեր երեխին ուզում եք Ֆրանսիայից տարեք, միևնույնն է, արյան մեջին երեխի բանկա, ոչինչ չի փոխվելու։ Մաման, ի՞նչ ա տվել քեզ։ Հաց։ Էլ։ Բալերնուրա։ Պապանուրա։ Ուրա գնացել։ Ուրա գնացել։ Դեննա գնացել։ Խղճ քորպից քանի անգամ տարել եմ, բերել եմ, տարել եմ, բերել եմ, ամբողջ օրը հիվանդանոցի դռների քաշ եմ տվել։